Ողջույն սիրելիներս, ձեզ եմ ուզում ներկայացնել ծննդաբերության համար լուսնային բարենպաստ և անբարենպաստ օրերը նոյեմբեր ամսվա համար։ Երեխայի ծնունդը միշտ հրաշք է, և որպեսզի այս հրաշքը հաջող լինի, տեսեք լուսնային օրերը, լուսնային բարենպաստ օրերը։ Նոյեմբերի 19-ին լուսնային 26-րդ օրը, նոյեմբերի 23-ին լուսնային 30-րդ օրը։ Լավ օրեր են երեխա ունենալու համար։ Նոյեմբերի 17-ին լուսնային 24-րդ օրը, նոյեմբերի 24-ին լուսնային 2-րդ օրը, նոյեմբերի 25-ին լուսնային 3-րդ օրը, նոյեմբերի 26-ին լուսնային 4-րդ օրը, նոյեմբերի 28-ին լուսնային 6-րդ օրը։ Չեզոք օրեր են երեխա ունենալու համար։ Նոյեմբերի 27-ին լուսնային 5-րդ օրը, նոյեմբերի 30-ին լուսնային 8-րդ օրը։ Վատ օրեր են երեխա ունենալու համար։ Նոյեմբերի 14-ին լուսնային 21-րդ օրը, նոյեմբերի 20-ին լուսնային 27-րդ օրը, նոյեմբերի 21-ին լուսնային 28-րդ օրը։ Եվ ամենավատ օրերն են երեխա ունենալու համար՝ նոյեմբերի 15-ին լուսնային 22-րդ օրը, նոյեմբերի 16-ին լուսնային 23-րդ օրը, նոյեմբերի 18-ին լուսնային 25-րդ օրը, նոյեմբերի 22-ին լուսնային 29-րդ օրը և նոյեմբերի 29-ին լուսնային 7-րդ օրը։ Այսքանը սիրելիներս։